Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy ռազմահայնասիրական հաղորդումը։ Արդեն մեկ շաբաթ Հայաստան չեն այցելել Յուպիտերից այլ մոլորակայինները։ Դրա համար մենք այսօր ավելի կենտրոնանանք ներքին, մեր այլ մոլորակայինների վրա, որոնք բավական ակտիվ էին վերջին շաբաթվա ընթացքում։ Եվ այսպես շարունակվում է նախկին արտգործնախարար Վարդան Օսկարյանի հարցաքննությունները ազգային անվտանգության ծառայությունում։ Այս շաբաթ նա երկրորդ անգամ հրավիրվեց ազգային անվտանգության ծառայություն, սակայն այս անգամ հրաժարվեց ցուցմունք տալուց։ Պարոն Օսկարյանը օգտվել է լրության իրավունքից եւ հրաժարվել է ցուցմունքներ տալուց եւ նյութեր ներկայացնել։ Ինչո՞վ կբացատրեք այն, որ դուք ասեցիք, որ ակնհայտ քաղաքական հետապնդումը, բայց ԲՀԿ-ն ճիշտ ապրում նմանատիպ հայտարարություն անել։ Դա ինչո՞վ կբացատրեք։ Ես գիտեք, ես դրան անդրադարձել եմ արդեն, ստայեմ, որ ինչ որ ասել է ԲՀԿ-ն, բայց հարմար բահի համոզված եմ, որ ինչ-որ ավելի հստակ բան գասի։ Եվ այդ հարմար բահը եկավ 3, 2, 1 հիմա։ Ծառայության ամենայն մանրամասնության հետաքրքրվում է գործի մանրամասներից պարբերաբար տեղյակ է եւ բնականաբար մենք մեր կուսակից գործընկերոջ կողքին ենք եւ առաջիկայում հնարավոր է Պարգավաճ Հայաստանը որոշակի մանրամասներ ճշգրտելուց հետո հանդես գա առավել համապարփակ գնահատականով։ Ինչ մանրամասներ ճշգրտել։ Պետք է ստիպեք աստվածաշնչի վրա երթվի, որ ապօրինի բան չի արել։ Այմար ձեր կուսակիցն է մի հատ հավեսով ջիգերով աջակցեք էլի։ Կարող ես սկսում եք ժերմանալ կառավարության հետ։ Մեկ բան հստակ է, որ վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորած կառավարությունը չի հաջողել, եւ այդ կառավարությունը հայտ է ներկայացնում գրեթե ամփոփող կազմով շարունակելու իր գործունեությունը։ Լավ, հարցնում եմ ընդամենը, հարցնում եի։ Այդքան կոպիտ կյանքում չէի լսել, որ մեկ արտասանի Տիգրան Սարգսյանի անունը։ Մի հատ էլ լսենք այդ մասը։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի գլխավորած կառավարությունը չի հաջողել։ Շնորհակալություն Նաիրա Զորաբյան, բայց վերադառնանք մեր կեղտոտ լվացքին։ Հասկանալի է, որ ԲՀԿ-ի կյանքը կոալիցիայի ներսում ու կոալիցիայից դուրս պետքա կտրուկ տարբերվեր ու ԲՀԿ-ն պետքա սկսեր զգալ արտակոալիցիոն կյանքի դառնությունը, բայց արդյոք ԲՀԿ-ի ամենաբիզնեսմեն մարդը Օսկարյանն է։ Դե չեմ ուզում աններ տալ, բայց ԲՀԿ-ում էլի բիզնեսմեններ կան, չէ՞։ Պուլտի գրուպ։ Կներեք, վրսել եմ մի քիչ։ Իդե ԲՀԿ-ի մի գողտրիկ ընկերություններից մեկը Օսկարյանի հենց առաջին հարցակցությունից հետո միանգամից սկսեց, չգիտես ինչու, արթարանալ։ Խոսակցությունները թե մուլտիգրուպ կոնցեռնը լիովին չի կատարում իր հարկային պարտականությունները եւ խուսափում է օրենքով սահմանված կարգով իրեն վերապահված հարկերն ու турքերը վճարելուց կատարյալ անհեթեթությունը եւ չի համապատասխանում իրականությանը։ Հիմնադրմանի սկորվանից կոնցեռնի մաս կազմող բոլոր ընկերությունները գործում են բացառապես օրենքի դաշտում եւ շահարկվող այս թեման ոչ այլ ինչ է, քան հանրությանը թյուրիմացության մեջ գցելու անհեթեթ ցանկություն, վստահեցնում է Գագիկ Ծառուկյանի մամուլի խոսնակ Իվետա Տոնոյանը։ Մուլտիգրուպը հարկերից խուսափել ման չի եղել։ Խնդրով մտահոգ բոլոր մարդկանց ուղղակի ուզում եմ հորդորել զուտ ժամանակ ու ջանքեր չվատնել, ապա տեղեկատվություն տարածելով ու մարդկանց թյուրիմացության մեջ գցելով։ Ուղղակի ուզում եմ տեղեկացնել, որ մուլտիգրուպ կոնցեռնը ինչպես մինչ օրս, այնպես էլ այսուհետ շարունակելու է բարեխղճորեն աշխատել ու պարտաճանաչ կերպով վճարել հարկերը։ Մուլտիգրուպ ջան, դժվար է հարցով ձեզ կպնեն։ Եթե Օսկարյանին փողերի լվացման հարցով են կպնում, ձեզ երևի կոմպլեմենտար դիվանագիտության հարցով մոտենան։ Իսկ ինչ են ասում Օսկարյանի ընդդիմադիր մյուս գործընկերները։ Սա կարող էր դիտարկվել նորմալ գործընթաց։ Այո, իապահ մարմինները կարող են վերահսկել ՀԿ-ների, չգիտեմ, ֆինանսավորման օրինականությունը եւ օրենքով պատժել այն մարդկանց։ Ստոպ։ Պարոն Զորաբյան, ես խնդրում եմ, ուղղակի աղաչում եմ, մի քիչ ավելի արագ խոսալ, եթե հնարավոր է։ Պաուզաների պատճառով նախ չի զգացում ձեր հզոր խարիզման, իսկ հետո չեն կարողանում տեղավորել այդ ամեն ինչը մեր հաղորդման մեջ։ Հիմա վերջը դատապարտում եք, թե ողջունում եք Օսկարյանի այդ խնդիրները իրավապահների հետ։ Ես չեմ զարմանա, որ պարզվի, որ այս ամենը իսկապես պայմանավորված է քաղաքական հետապնդումով։ Այսօր այսքանը, իսկ մնացածը հաջորդ դասին։ Խնդրի հետ կապված արտահայտվեց նաև ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը։ Նա եւս անհանգստացած է Սիվիլտասի ճակատագրով։
Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը անհանգստացնող է համարում այն հանգամանքը, որ Սիվիլիտասի հետ կապված փողերի լվացման քրեական գործը հարուցվել է այս ժամանակահատվածում։ Հա՞։ Ուղղակի ժամանակահատվածն է անհանգստացնում, իսկ ուրիշ բան չի անհանգստացնում, ասենք գործի բովանդակությունը, պարոն Հեֆեր։ Ես կասեի, որ ժամանակն է փոքրինչ անհանգստացնող, այն փաստը, որ դա տեղի է ունենում քաղաքական այս ժամանակահատվածում, դա անհանգստացնող է։ Հա, այ որ ասենք մի քիչ ձգեի գոնե արձակուրդներից հետո գործ բացեիք, դա ուրիշ, բայց հիմա ախր շատ անհարմար ժամանակ է, էլ չեմ ասում, որ շոկ է։ Ես այժմ գնում եմ Սիվիլիտաս, որտեղ պետք է տեղի կանամ այս գործի մանրամասներին։ Ես չգիտեմ մանրամասները, ինչ փողեր են, ուր են գնացել եւ ովում ինչ է արել, ով ինչի համար է մեղադրվում, ես պետք է հասկանամ խնդրի էությունը։ Բա գնացեք, տեսեք ինչա, ոնց է, չէ, անհրաժեշտ ժամանակի պահը լրիվ կիսում եմ։ Ես էլ կուզնայի սենց գործ բացվեր արձակուրդներից հետո, բայց դե հիմա ինչ անենք։ Իդեպ Արմքոմեդի Նարեկը եւս աշխատել է Սիվիլիտասում 1 տարի։ Իր ասելով փող չի լվացել, բայց ես պատահաբար գտա այս նկարները։ Նարեկ ջան, ничего личного, только бизнес. Չէ, ես սևիկրա չէի ուտում, ես մենակ կարմիր էի ուտում։ Ավելի համով նորություններից Հայաստանում վերջապես հայտնվեց մեր երազանքների ոստիկանությունը։ Ռետինե Մահակ, Ձեռնաշղթա ուսուլիչ, այն ինչ ունեն բոլոր ոստիկանները, սակայն նոր ոստիկանները նաև դեղատուփով են զինված։ Առաջին բուժօգնությունը ցույց տալու համար դեղորայք, ինչի դեմ է, ցավազրկողներ, միքին վայրենկաց, վայրենկա մենք օգնեցինք նրան, առաջին բուժօգնությունը ցույց տվեցինք, նրա ձեռքն էր կոտրվել։ Ֆիքսացինք։ Այդ տենց ի տարբերություն նախկին ոստիկանների, որոնք եթե փողոցում ինչ-որ մեկը ընկներ, մեկը ա։ Նոր ոստիկանները տարբերվում են ոչ միայն համազգեստով եւ ունեցած դեղատուփով, նրանք տիրապետում են նաեւ օտար լեզուների եւ բանակցելու հմտություններ ունեն։ No. I can show you the places that we have. Do you know the whole Yerevan? No, I just simply know a little bit. A little bit. So how can I help you to find the places? Cascade, you know? Oh, Cascade, yeah, I know. Yeah, the monument. Yes. Yeah. Okay, oh, you know everything, yeah? Okay, okay, շատ հավեսի չընկնեք, առանց ֆլիրտների, լավ? Գիտեք քաղաքը, տուրիստներ ջան, Կասկադի տեղը գիտեք, դե գնացեք Կասկադ, ի՞նչ է կանկապ վերընկել նստարանների վրա։ Ինձ երևի չեն ընդունի, չէ՞, այդ գործի։ Շատ լավ է, իրոք ոգևորում եմ սենց բանից։ Միշտ իրազել եմ այսպես բարեհամբույր ոստիկանների մասին, մանավանդ երբ Նարդին Շալակած գնում եմ Հյուսիսային Պողոտա ու հետս խաղացող չկա։ Հիմա վերջապես կօգնեմ ընկերներ, ովքեր ինձ կօգնեն։ Իդեպ ոստիկանության գծով մեր հատուկ թղթակից Նարեկը հենց նոր օգնություն ստացավ եւ մեզ հիմա կպատմի, ինչ են անում ոստիկանները։ Նարեկ, ինչպես ես։ Սերգեյ, ես ուղղակի հիացած եմ։ Իրոք զգում եմ, որ ինչ որ բան մեր երկրում փոխվում է։ Իհարկե լավ կլներ տնտեսությունը լավանար, բայց ես էլ լավ։ Ինչպես են քեզ օգնել ոստիկանները, Նարեկ։ Ես ճիշտ ասած իշիազ ունեի, մեջքս անթը ցավում էր։ Ոստիկաններից մեկը նկատեց, մոտեցավ, մասաժ արեց, մի քանի ցավազրկող սրկեց, մի 5000 էլ դրեց գրպանս, ասեց գնա Նարեկ ջան։ Այս սենց ոստիկաններ ունենք, Սերգեյ։ Իսկ զբոսաշրջիկներին ինչպես են նայում։ Զբոսաշրջիկների նկատմամբ էլ ավելի ուրախadir են, հատուկ բոլորին մոտենում են, հարցնում են Գառնի Գեղարդ եղել եք թե։ Չէ, իսկ եթե ինչ որ տուզիկ զբոսաշրջիկ բարձումա չի գնացել, ապա ոստիկանության մեքենան դնում են խմբերով, հավաքում են, տանում են Գառնի Գեղարդ։ Այսինքն ահագին նախաձեռնող են, պաստորեն։ Շատ նախաձեռնող են։ Մի քիչ առաջ Հյուսիսային Պողոտայով մի հատ թմբլիկ երեխա էր անցնում համբուրգերով, ձեռքից համբուրգերը խլեցին, տվեցին գազար, ասցին, սենց ավելի առողջ է, ու համբուրգերը տվեցին կողքին Նիհար Պարկովշիկին։ Ուրիշ ինչով են օգնում։
Դե Սերգեյ ջան, ինչով կարողանում են? Անգլերեն լավ գիտեն, իմացար արդեն երևի, անցորդներին ստիպում են անգլերեն սովորել, շաբաթը 2 անգամ մարդկանց համար դասընթացներն անում, բացի դրանից համակարգիչ են սովորեցնում այնտեղ Word, Excel, եթե տեսնում եմ ինչ-որ մեկի շապիկն է ճմրթված, ապա մոտենում են, հարթուկում են։ Նարեկ, իսկ ինչպես է հասարակության արձագանքը? Շատ լավ, մարդիկ գոհ են իսկապես, մանավանդ անգլերենի դասերից, իդեպ ինձ կներես, ես պետք է գնամ անգլերենի ստնային անեմ, թե չէ վաղը քննություն են անցկացնում ոստիկանները, եթե կտրվեմ, կարող է փոխանցեն այն հին ոստիկանների մոտ։ Ահա, շնորհակալություն նրանք։ Հայաստանում ընթանում են բուհերի ընդունելության քննությունները, և կրթության և գիտության նախարար Աշոտյանը անձամբ այցելեց այդ քննություններից մաթեմատիկան, տեսնելու ինչպես է ամեն ինչ գնում։ Մաթեմատիկայի թեմայանից ո՞վ է դժգոհ։ Ո՞վ է կարծում, որ դա ձեզ պետք չէ։ Հա տենց մարդ։ Ո՞վ է դժգոհ։ Դու։ Այդ տենց ժպտալով այս տարի դժգոհությունների թիվը նախարարի փոխանցումը նվազել էր։ Ինչը չէր վրեպել նախարարի հենց աչքերից։ Իրականում հիշում եք, որ անցյալ տարի մեր հակակոռուպցիոն ծրագրի շրջանակներում մենք առաջարկեցինք որպեսզի քննությունները ընդունելության իրականացման շտեմարանային եղանակները։ Հա, հիշում ենք, այն որ դիմորդները գալիս էին քնության մի բան պարապած շտեմարանով, իսկ քնության գալուց տեսնում էին սըրպրայզ, անակնկալ ինչ-որ նոր թեստեր էին։ Փաստորեն անակնկալի պահը հանվեց քնություններից այս տարի։ Առաջին անգամ եմ տեսնում նման հանգիստ մտնող, նման հանգիստ ծնողներ, ուրախ հայացքներ, լարվածություն չկա, ես ինքս ընդհանրապես լարված չեմ։ Դե լավ է, կարևորը լարված չեք ու ամեն ինչ ժպիտներով է գնում։ Այ միշտ այնց որ անենք պարոն Աշոտյան, մենք էլ սենց կողքից կնենք ուրախանանք։ Անցած շաբաթ ադրբեջանցի հաքերները հարձակվեցին և կոտրեցին մի քանի հայկական կայք, Բիլայնի կայքը, Բլոգնյուզը և ամենածավալին, որը դժվարդ է հայերը երբևէ նրանց ներեն։ Ադրբեջանցի հակերները կոտրել են նաև ազգային միաբանություն կուսակցության էլեկտրոնային կայքը։ Ոչ! Միայն ոչ ազգային միաբանության կայքը, բայց հիմա ինչ են կադրում, եթե շտապ ուզենանք ծանոթանալ ազգային միաբանության թարմ նորությունների հետ։ Օքեյ, լավ, կմտնենք ՀԿ-ի կայք, բայց ինչ են շարակում, սա վերջինը չի։ Կարող այդ սրիկաների մի օր մարքսիստի կայքը կոտրեն ու մենք ընդհանրապես զրկվենք իրականության հետ կապվից։ Երբևէ պատկերացրեք, թե ինչպես են անցնում աշուղների մամլոասուլիսները։ Այս շաբաթ դա էլ տեսանք։ Մի այլ ձևի ռազմահայրենասիրական միջոցառում է։ Աշուղ Թովմաս Պողոսյանը հրավիրված ասուլիսին հայտարարեց. Սիրած յարս որոշել է, որ տուն չի գա։ Այո, այդ անհանգստացնող լուրը յարի հետ կապված մեծ արձագանք ստացավ հասարակության կողմից։ Իսկ ասուլիսի ընդդիմախոս Աշուղ Աստխանուշը արձագանքեց. Սևարթի փուշ է, բայց ավախ հուշ է, ախ ինչ անուշ է կոսերը։ Իվերջո երկար բանավեճից հետո ռազմահայրենա աշուղները եկան ընդհանուր եզրակացության։ Աստխանուշը երկուսազով կսպասեին դիմազով։ Էրնեք բոլոր ասուլիսները սենց լինեին, էլի։ Անցած շաբաթ Տիգրան Սարգսյանի կամ ինչպես ԲՀԿ-ի Նեյրա Զոհրաբյանն է ասում, Տիգրան Սարգսյանի դեմքին տրան մի քանի լրագրող, նշելով, որ ընդդիմադիր բոլոր կուսակցությունները դժգոհ են կառավարությունից ու վստահ են, որ Սարգսյանի կառավարությունը խոստումները չի կատարել։
Համաձայն չեմ ձեր գնահատականների հետ, որովհետև ես ղեկավարում եմ այլ գնահատականներով, որովհետև կան բազմաթիվ այլ կուսակցություններ, բազմաթիվ այլ մարդիկ, որոնք դարձան օբյեկտիվ գնահատականներ։ Դուք մեջբերում եք ընդդիմության գնահատականները, որ մենք արգում ենք ընդդիմության տեսակետը, բայց սխալ է առաջնորդել միայն ընդդիմության տեսակետներով։ Հա, էլի լրագրողներ, ինչու եք առաջնորդվում ընդդիմության տեսակետներով։ Առաջնորդվեք իշխանության տեսակետներով, դրանք մի քանի անգամ ավելի լավն են ու քաղցրեն։ Տեսնենք, ինչի վրա է կենտրոնանում վարչապետը։ Կան բազմաթիվ ձեռքբերումներ, բազմաթիվ նվաճումներ, առաջընթացներ, իհարկե կան բաստողումներ, պրոբլեմներ։ Հիմա դուք կենտրոնանում եք բաստողումների վրա, մենք կենտրոնանում ենք այն կատարված աշխատանքի վրա, որը լուրջ հիմք է ստեղծում մեր երկիրը առաջ տանելու։ Բա, թե չէ դրել եք աղքատություն, տնտեսական ճգնաժամ ու ոչ մեկի մտքով չի այս նշի, որ մասիվում նոր ասֆալտ են փռում։ Դրա համար մենք հանգիստ ենք վերաբերվում ձեր գնահատականներին, ձեր մոտեցումներին, հարգանքով ենք վերաբերվում, բայց միևնույն ժամանակ մեր բնակչության տեղյակ ենք բաղում, որ դա ընդամենը, ինչպես ցույց տվեցին ընտրությունների արդյունքները, մեր ազգաբնակչության փոքրամասնության կարծիքն է։ Իսկ մեծամասնությունը վստահում է մեզ, և դրա համար էլ մեզ վստահության քվեի տվել, մենք էլ ձևավորում ենք նոր կառավարություն։ Հա, ժողովուրդ ջան, եթե չգիտեիք, ասեմ, որ մեծ մասը քո վստահում է կառավարությանը, միտեղ վերցրու գրի մոտը չմոռանաս։ Իսկ այսօրվա մեր հյուրն է Հա Վազգեն։ Սերգե ջան, այն որ ալմոլորակայինի միս էր բերեմ Արիանն անկարաս հետ 10։ Չէ Վազգեն ջան, մի շաբաթ անցել է արդեն։ Հա ոչինչ, ինչ էլ մնացել է բեր։ Վազգեն ջան, կերել ենք արդեն։ Ապեր, սխալ Յուպիտերց էր դա, այդ մեր ընկերներ Յուպիտերից, բա հիմա բարեկամներին ինչ եմ ասելու։ Ցավում եմ Վազգեն ջան, ասա շատ համով էր, ինչ ասեմ։ Լավ, ի դեպ հիմա այդ Յուպիտերցում երկու չալաղաջ էլ կա մոտս, կարող ա հետել առնեիր։ Վազգեն, բանորասեր դրանք հետ են ուզում իրենց բարեկամին։ Հա դես այս կիսատ պրատ հո չեմ տանելու այդ մարդու դիակը հետ տամ, սա էլ վերցում մի անգամից հասե տամ, իրան կզանգեն քեզ, ձեր հարցեր իրար մեջ կլուծեք։ Կարող ա գլուխը սուտեն Վազգեն, կարաս ինձ ինչ-որ ձեով օգնես։ Ես ինչ իմանամ, չտեսի պես ինչքան ալմոլորակային տեսակ էր, հիմա էլ ուզում ես օգնեմ, դավայ, դասվիդանյա։ Իսկ այսօրվա մեր հյուրն է Կարամելիայի հանրապետության հյուպատոս Մարկուս Վիզեսկուն, բարև ձեզ պարոն Վիզեսկուն։ Բարև ձեզ Սերգեյ ջան։ Այդ ակցենտ է, ինչ որ հա։ Մեր ակցենտն է, հա, սենց ենք խոսում ենք, ինչ։ Մունաթով մի տեսակ։ Հա, դա հիմ մեր կարամելիական ակցենտն է, սենց ենք մենք խոսում։ Լավ, պարոն Վեզեսկու, որքան հասկանում եմ, Կարամելյան եւս մտնում է այսպես կոչված Շենգեն գոտու մեջ։ Հա, բայց Շենգել գոտու մեջ։ Ես վստահ եմ, որ Շենգեն է դա կոչվում։ Սխակի Շենգելը ես եմ խփում, եկել ես ինձ սովորացնում։ Լավ, պարոն Հյուպատոս, իրականում ձեզ կանչել ենք, որպեսզի պարզենք, թե ինչու են ձեր դեսպանատանը միշտ այդքան կուտակումներ, ինչու եք այդքան վատ վերաբերվում մեր զբոսաշրջիկներին։ Այսինքն ուզում եք ասել, որ Կարամելիա գալու համար չարժի, հա, ժամը 2-ին գիշերը զարթնել, գալ, միջև առավոտ հետ պահել, չարժի Կարամելիայի համար գնալ այնտեղ փաստաթղթեր հազարավոր հայթայթել։ Մի մոռացեք, որ դուք պրիմիտիվ երկիր եք ու պետք է ուրախանաք, որ Կարամելիայի գնում։ Ի վերջո մենք ձեզ ընթարաշեցինք, հիմա առավոտը գալիս եք, կտրոն եք վերցնում, որտեղ ասում են, այսօր այս ժամին կգաք, ձեր վիզայի համար կմտնեք, կստանաք, եթե բախտներդ բերի։ Հենց դրա մասին էի ուզում հարցնել։ Ես ուզում էի հանգստանալ Կարամելիայում, մտա դեսպանատուն, ինձ տվեցին կտրոն, համաձայն որի 92 օրից պետք է մտնեմ դեսպանատուն, այսինքն հոկտեմբերին, ո՞նց եմ հանգստանալու։ 92 օր, ասում ես, պաստորեն VIP արագացրած կարգով են քեզ սպասարկում, պետք է շնորհակալություն հայտնել, բայց սրանով Կարամելյան ուզում է հայրին սովորեցնի նորմալ պլանավորել իրենց հանգիստը։ Մի քիչ նախորոք պլանավորեք, 5 ամիս առաջ պլանավորեք, որ ամառը ուզում եք գնալ օրինակ Կարամելիա, թե չէ հիմա ասենք Սերգեյի նման պետքա գնաք հոկտեմբերին մրսեք Կարամելիայում։ Ինչ արդեն սառնա ջուրը։ Ա, ես քո տեղը սառի մասին չի մտածի, պարզապես շնաձկերի սեզոնն է սկսում, բայց ոչինչ։ Կարամելիայի դեսպանատունը նաև հաճախ քննադատում են մարդկանց առանց հիմքերի վիզա մերժելու մեջ։ Եթե մի հատ հիմք կլներ, ընդհանրապես գլուխները կջարդենք։ Իսկ բարադի մերժելը դա մեր աշխատանքի բոնուսն է, որտեղ մեկ-մեկ լինում են, սենց գալիս են ինչ որ հայեր, սենց իրանցից գող ինքնավստահ, իրանց թվում մեր նման նորմալ երկրից են, չգիտեմ որ պրիմիտիվ երկրից են, այ իրանց շատ հավեսով ենք մերժում, սենց քթներին մի հատ լավ կտծնում ենք, հետո արդյունքում մերժում են կամ չենք մերժում, 60 եվրոն միևնույնը վճարում են մուտքի համար։ Թանկ կարուսելա պաստորեն։ Լավ, բայց եթե այդքան մերժում եք, ո՞նց է ստացվում, որ դեպի Կարամելիա ռեյսը միշտ լիքնա, իսկ Կարամելիայից ռեյսը դատարկա։
որովհետև հարգելի պրիմիտիվ բարեկամ, մենք իրականացնում ենք արտագաղթի զարգացման ծրագիր Հայաստանում։ Այսինքն, մենք վիզա տալիս ենք մի հատ ակնհայտ գնացող-մնացող մարդկանց։ Եթե ունեք աշխատանք, եթե ունեք տուն, տեղ ու գալիս եք դիմեք, համարի հաստատ մերժվելու եք։ Ոնց որ մի հատ հիմար բացատրություն ենք տալի, օրինակ իմ սիրածը, դուք վստահություն չեք ներշնչում։ Իսկ եթե տուն, տեղ արդեն վաճառել եք, դոշակով, օժիտով գալիս եք դեսպանտուն, ասում եք, որ գնում եք հանգստանալու, ուրեմն հաստատ կստանաք վիզան։ Որովհետև այդ դեպքում անօրինական 2000 եվրո եք ստանում։ Ինչ եք խոսում։ Մենք քաղաքակիրթ պետություն ենք, զարգացած հարուստ պատմությունով լուրջ պետություն ենք հարգված։ 1.7 Այնուամենայնիվ դա անօրինական է։ Ինչ կատարվում է Կարամելիայի դեսպանտանը, մնում է Կարամելիայի դեսպանտանը, եթե ինձ հասկացար քո պրիմիտիվ ուղեղով։ Ուզում եմ ասել, որ ինչի 2000-ով, եթե կարելի է վաճառել այդ վիզան, որ մարդը գնա, մնա, ինչի վաճառենք 60 եվրոյով։ Նորացեցիք 1.7 Այդ մենակ քո համար, Սերգեյ ջան, իդեպ արդեն 1.8 Իրականում մենք երկար աշխատանք ենք տանում պարզելու այդ մարդ արդյոք գնում է մնա, թե տուրիստ է։ Այդ ոնց եք դա պարզում։ Շատ մեթոդներ կան, օրինակ եթե մեկը գալիս է ասում է, ես դաշնակահար եմ, այնտեղ գնում եմ Կարամելիայի ինչ-որ փառատոնի նվագել, մենք ասում ենք, արի դաշնամուրի մոտ ու նվագի։ Ու ստուգում ենք, եթե մարդը բրնցկամարտի կա, մենք հատուկ տանձիկ ենք բերում, կարդում ենք ու ստուգում ենք բրնցկամարտի կա, ինքը թե չէ։ Լավ, գիտեք, իսկ եթե գինեկոլոգ եմ։ Ահ, այն դեպքում ստացվում է մեր այն ապրիլի դեպքի կրկնությունը, որը շատ դելիկատ դեպքեր չեմ ուզում, հիմա դրա մասին խոսամ, բայց ընդհանրապես դուք պետք է ուրախ լինեք, որ ձեր երկրում կա Կարամելիայի դեսպանատան, որտեղ պրիմիտիվ երկիր եք ու այսպիսի դեսպանություն ունեք, ուրախացեք։ Շնորհակալություն, պարոն Հիպատոս, եւ վերջում ուզեմ ձեզ հրավիրել մեր Սիսիանի գեյզերները, հրաշալի բնություն, մաքուրոտ տեսարաններ, չեք փոշում այն։ Շատ հիանալի տեղ է։ Մեծ սիրով, իսկ ի՞նչ ապետ դրա։ Անցնագիր, եթե ուղղակի տակ։ Անցնագիր, կտրնեք։ Ուղղակի մի մեծ գերագույն հաճույք կստանաք, եթե գնաք, բայց միս կողմից մի հատ ոնց որ այդքան վստահություն չեք ներշնչում, պարոն Հիպատոս, ինչի՞ ներժվում եք, մի տեսակ հլը մի հատ ցուստ ձեռքերը, չափազանց մեծ ձեռքեր ունեք, չի կարելի, չէ, չի լինի, իմ պասպորտն եմ չհասնում։ Այսքան էր այսօրվա մեր հյուրը, պարոն Հիպատոսն էր Կարամելիայի, որը ներժվեց, եւ վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Եթե որոշումը գա, որ տադախազը վաղը գալու է խորհրդարանում իմ անձնահատկություն վերցնեն, հետո մեղատրանք առաջացնեն ու տադավորն ինձ մեղավոր ճանաչի ու հետո նստացնեն, գլինի Պետրոս, խնդիր չկա, հույսով եմ դու ինձ կայցելես այն ժամանակ։ Պեդաչան ուր վրա, պարոն Սկանջ։ Where's all of my kids, the baby? And he keeps them out of sight. Do you know where that shark bites with his teeth, dear? Scarlet billows start to spread. Fancy gloves, though. Where's all of my kids, the baby? So there's never, ever, there's never a trace of red bamboo. But I'll be on a sidewalk one Saturday morning, don't you know?